2014 թվականին պատմամշակութային արդյունքների և պատմական միջավայրի պահպանության ծառայության մեգիդական աշխատանքը տեղները կատարել երկու բավական լուրջ հուշարձաններում՝ դա Մեծ Ամբորն է և Զրացկալերը։ Երկուսն էլ մասնաճյուղերն են, արգելով ստանգարաններ են, և աշխատանքները այս առումով շատ ավելի պատասխանատու էին, քանի որ խոսքը միայն հուշարձանի պեղում չէր, դա նաև պահպանություն էր, նաև հուշարձանի մեկնաբանում էր։ Առավել ևս, որ հուշարձաններից մեկը Զրացկալերը բազմաթիվ տեղակարծությունների ուրեմն կենտրոն է, և տարբեր առումներով այն ներկայացման և որպես աստվածաշնչյան, և որպես պատմամշակութային հուշարձան, և որպես մեկ այլ հուշարձան, այսինքն խնդիրը հիմնականում հետևյալն էր, աշխատել հուշարձանում տեղումները իրականացնել այնպես, որպեսզի կարողանանք ավելի կոնկրետ և ստույգ պատասխանել, ինչ հուշարձանի հետ գործ ունենք, երբ է ստեղծվել, ինչ պատմամշակութային ուրեմն արժեք ունի և ինչ ժամանակ ընթացումը գոյություն ունեցել։ Այս առումով իհարկե մի տարվա պեղումները դեռևս բավարար չեն վերջնական պատասխան տալու, սակայն պեղումները ցույց են տալիս, որ մենք գործ ունենք իսկապես մի մեծ հուշարձանի հետ, որը կազմված է երկու հատվածներից՝ բնակավայրից և դամբարանադաշտից։ Բնակավայրը բավական լավ պահպանվել է և առանձնացված է դամբարանադաշտից՝ 2-2.5 մետրանոց մետր բարձրություն ունեցող հսկայական պարիսպով, պարիսպը տեղում է, իսկ նրա հյուսային մասում գտնվում է դամբարանադաշտը։ Դամբարանադաշտը մի շարք դամբարաններից կազմված տարածք է, ավերված և թալանված դամբարաններից, որոնցից մեկը ունի շրջանակ 2 կրկնակի կռունկ, այսինքն քայլերով շարված շրջանակի շարված 2 օղակ, որոնք ծիսական դեր են ունեցել ժամանակին։ Ըստ ամենայնի, դրանք տարբեր ժամանակների կառուցված շրջաններ են, իսկ կենտրոնում դամբանախուցն է։ Պեղումները հիմնականում այս դամբանի և դամբանախցի վրա էին կենտրոնացված, և նպատակը միայն հուշարձանը պեղելը չէր, այլ հնարավորինս այն գոնը պրիվինտիվ նախնական վերականգնելը և իր նախնական տեսքին բերելը։ Այդ իսկ առումով էլ դամբանախուցը պեղելիս մենք աշխատեցինք վերականգնել նաև Կրոմլեխի ներսում գտնվող ամբողջ զրահը, քարերի ծածկը, որը ժամանակի ընթացքում քանդվել էր, փոխվել էր։ Դամբանախցի ներսում մեծ քանակությամբ սալեր էին ընկած։ Ժամանակի ընթացքում սալերի մի մասը կոտրվել էր, լեղացել էր դամբանախցի ներսը։ Տեխնիկայի օգնությամբ զբոսանք սալերը բարձրացրինք և դրանց վրա ևս անցկեր կային, տեղադրեցինք դամբանախցի համապատասխան հատվածներում և մաքրեցինք նաև դամբանախուցը։ Եվ երբ ամբողջ զրահն էինք տեսքի բերում, պարզվեց, որ կառույցի արևմտյան կողմից շատ հետարքիր մուտք կա, Կրոմլեխի մոտից սկսվում է այդ մուտքը, դրոմոս կոչվածը, շարժվում է դեպի արևմուտքից արևելք մոտ 7 մետր, այն նեղ մոտ 1 մետր բարձրության մուտքը ավելի կարճ անցում էր, ուղի էր, որը ծածկված էր ծածկասալելով, և գալիս ու բացվում էր դամբանախցի մեջ, որը ևս 7 մետր երկարությունը էր։ Այսինքն ամբողջությամբ պահպանվել էր կառույցը, և դամբանախցի պեղումները տվեցին բավական նյութ։ Պիտի ասեմ նաև, որ դամբանախուցը դեռևս վերջնական պեղման ու մաքրման կարիք ունի, որովհետև ժամանակի ընթացքում բավական խառնվել էր նյութը, և հավաքված հնագիտական նյութերի հիման վրա կարող ենք խոսել գոնե թե 2 մշակութային շերտի մասին։ Վաղագույն շերտը, որը առայժմ հնարավոր է ֆիքսել, վերաբերում է մոտավորապես 11,900 թվականությունից առաջ վերաբերում է վաղ երկաթին, և այստեղից հայտնաբերություն 2 արկղից ավելի վաղ երկաթդարյան խեցեղենի բեկորներ, սափորներ, գրեղաններ, թասեր, գավաթներ և այլն։ Բայց ամենաուշագրավը, որ նույն դամբանախցում տեղվեցին երկաթե 2 նիզակներ, որոնք միանշանակ վերաբերում են 8,900 թվականությունից առաջ և կոնկրետ ժամանակ են ցուցանում։ Այսինքն այն, ինչ այսօր մենք ունենք ձեռքի տակ, ցույց է տալիս, որ դամբարանը կառուցվել է վաղ երկաթի պարբերաշրջանում կամ շրջափուլում մոտավորապես 11,900 թվականությունից առաջ։